Հերացող տարին առատ էր տարբեր կեղծիքներով եւ ֆեյքերով, որոնց վերաբերյալ Սիվիլնետ Չեքը տարվա ընթացքում արել է մոտ 400 հրապարակում։ Եկեք վերհիշենք, թե ինչ կեղծիքներ էին հրամցվում հասարակությանը անցնող տարում, ճշտաչափի ժամանակն է։ Ողջույն, ես Հայկն եմ, Սիվիլնետի փաստերի ստուգման թիմից, Սիվիլնետ Չեքից։ 2022-ի տարեսկզբին ամենատարածված կեղծիքները վերաբերում էին Թուրքիային եւ Ուկրաինային։ Նախ խոսվում էր, իբր Netflix-ն արգելափակվել է Թուրքիայում, քանի որ իր ֆիլմերից մեկում ցուցադրել է քարտեզ, որում արևմտյան Հայաստանը ներառվել է Հայաստանի կազմում։ Պարզվեց, Netflix-ը չի արգելափակվել, իսկ Արմենիա անվանումը Հայաստանի փոքր լինելու պատճառով մեծամասամբ գրվել էր Թուրքիայի տարածքի վրա։ Շուտով դավադրություններով Լիբուրն քննարկումներ ծավալվեցին Հայաստան-Թուրքիա վերաբացված թռիչքների վերաբերյալ։ Կարծես դրանք առաջինն էին անկախությունից ի վեր։ Մամուլը սկսեց ահազանգել նաև իբրև Երևանում Թուրքիայի զբոսաշրջիկների աննախադեպ աջակերանցում։ Վիճակագրությունը սակայն հակառակներ ասում։ Ռուսաստանի Ուկրաինայի վրա հարձակումից հետո կյաս լուրերի մի մեծ հոսք սկսվեց։ Կրկին շրջանառվեցին չափածուցված եւ անհիմն տեղեկությունը, իբր 44-օրյա պատերազմում կիրառված ֆոսֆորային ռումբերը Ադրբեջանին Ուկրաինան է վաճառել։ Թե ռուսական, թե հայկական լրատամիջոցները սկսեցին ակտիվ տարածել Ուկրաինայում եւ Հայաստանում կենսաբանական զենքի ստեղծման մասին ռուսական թեզը, որի կյասլիները բազմիցս ապացուցվել է։ Տարվա երկրորդ եռամսյակում ընդդիմության, դիմադրության շարժման ցույցերի ակտիվ փուլներ, որոնց ընթացքում իշխանությունն ու ընդդիմությունը կարծես մրցակցում էին կեղծիքների արտադրության գործում։ Ցույցերի ֆոնին իշխանությունները բացահայտ կեղծում էին։ Օրինակ, հերկելով Սյունիքի ներքին հանդ գյուղի ուղղությամբ ադրբեջանցիների ներխուժումն ու առաջխաղացումը Հայաստանի սուվերեն տարածք։ Ոչ, Հայաստանի սուվերեն տարածք չեն մտել։ Մինչդեռ արբանյակային լուսանկարները ապացուցում էին, ադրբեջանցիները ներխուժել են ՀՀ սուվերեն տարածք եւ ամրակայվել ներքին հանդի հարակից տարածքում։ Կեղծ էր նաեւ վարչապետ Նիկոլ Փաշինյանի պնդումը 2021-ին կապիտալ ծախսերի աննախադեպ ցուցանիշի եւ դրանց իրականացված ծավալների մասին։ Պարզվեց, 2017-ին եւ 2020-ին կապիտալ ծախսերը եղել են ավելի շատ, իսկ 2015-ից 2017 թվականներին կապիտալ ծախսերի կատարումը ծրագրվածից նույնիսկ ավելի եղել։ Ընդդիմությունն էլ սակայն կեղծիքներից հետ չէր մնում։ Կեղծիքի ռեկորդը թերևս հանրավակներից մեկի ժամանակ դաշնակցական Իշխան Սաղաթելյանի հնչեցրած պնդումներն էր, թե կառավարությունը 44-օրյա պատերազմում զոհված ինձարեղներին ներկայացրել է որպես կորոնավիրուսի համավարակից մահացածներ։ Այս մասին ըստ Սաղաթելյանի առողջապահության համաշխարհային կազմակերպությունն էր ահազանգել, սակայն իրականում հենց առողջապահության համաշխարհային կազմակերպությունն էր սխալվել եւ COVID-ից ավելցուկային մահերի շարքում ներառել պատերազմի զոհերին։ Իսկ Սաղաթելյանը պատմություն ուղղակի գլխի վայր էր շուրթ տվել։ Կեղծիքների երրորդ եռամսյակի բացումը հուլիսին արեց վարչապետ Նիկոլ Փաշինյանը, հայտնելով, թե Ղարաբաղյան բանակցային նախկին ոչ մի փաստաթղթերում Լաչինի միջանցքի լայնություն չի նշվել, իսկ դրանցում նախատեսվող հանրաքվեն անորոշ մասնակիցներով էր անորոշ տեղում։ Մինչդեռ, օրինակ, 2001-ի Քիվեստի փաստաթղթերում միջանցքի լայնությունը նշված եղել է 20 կիլոմետր, իսկ Մադրիդյան եւ Կազանյան փաստաթղթերում հստակ գրված է, որ կարգավիճակի մասին հանրաքվեն պետք է անցկացվի լղին բնակչության շրջանում, բնակչության 1988-ի ազգային համամասնությամբ։ Այս շրջանում կրկին տարածվեց բազմիցս երկված տեղեկությունը, թե դպրոցական ծրագրից հանվել է միջնադարի հայ գրականությունը։ Մինչդեռ Կրթության նախարարությունը հայտնել էր, որ Ոսկեդարի եւ Միջնադարյան հայ գրականությունը ներառված է նոր չափորոշիչներով ուսումնական ծրագրում։ Սեպտեմբերյան պատերազմին զուգահեռ կեղծ տեղեկությունների հոսք սկսվեց նաեւ համացանցում։ Տարածվեցին տեսանյութեր իբրև զորամաս գրավելու, Իրանի կողմից սահման զինտեխնիկա տեղափոխելու մասին, որոնք սակայն հին էին։ Հայտարարվեց, թե մակառակելություն է ժամանելու Հայաստան, սակայն իրականում հապ կառակելության մասին էր խոսքը։ Տարվա վերջին 3 ամիսները եւս բուրն էին տարբեր ստերով եւ կեղծիքներով։ Նախ տարածվեց տեղեկություն, թե գաղտնի նախագծով վիրուսովի անվան համալսարանը նախատեսվում է փակել, իսկ շենքն արդեն հանվել է վաճառքի։ Մինչդեռ պարզվեց, որ գաղտնի որևէ գործընթաց չկա։ Բուհերի միավորման գաղափարի մասին կառավարությունը բազմիցս հանրային հայտարարել է, իսկ համալսարանի շենքը վաճառքի չի հանվել եւ պլաններ չկան։ Վիրուսային տարածում ստացած տեղեկությունները, թե Հայաստանում է ծնվել աշխարհի 8 միլիարդերորդ երեխան եւ Սյունիքում նախատեսվում է նկարհանել Մատայիների տիրակալի սերիալի նոր սեզոնը, եւս պարզվեց կեղծ են։ Սերիալի մասին լուրը ընդամենը 1-ի հորինվածքն էր, իսկ երեխան խորհրդանշական էր ընտրվել։ Տարվա վերջում քաղաքացիական պայմանագրի պատգամավորներ Հովի Կաղազարյանն ու Հակոբ Ասլանյանը կեղծ թեր շրջանառեցին, իբր Հայաստանը ՄԱԿ-ի կողմից ճանաչվել է օկուպանտ։ Իրականում 1993-ին ընդունված ՄԱԿ-ի 4 բանաձևերում խոսվում էր Լեռնային Ղարաբաղում տեղի հայկական ուժերի կողմից տարածքների գրավման մասին,
բայց Հայաստանի Հանրապետության կողմից օկուպացիայի մասին անգամ խոսք չկար։ Տարվա գլխավոր ֆեյքերից մեկը միանշանակ Արցախը Հայաստանին կապող Լաչինի միջանցքում Ադրբեջանի բեմադրած էկոակցիան էր։ Սիվիլնաչեքը հետաքննություններով պարզեց, որ բնապահպան ներկայացող ադրբեջանցիներից շատերը ընդամենը Ադրբեջանի կառավարության կողմից ֆինանսավորվող ՀԿ-ների ներկայացուցիչներ են և որևէ կերպ կապ չունեն բնապահպանության հետ։ Դե ինչ, 2023-ին ձեզ մաղթում եմ զերծ մնալ կեղծ լուրերի զոհ դառնալուց։ Շարունակեք հետևել Սիվիլնաչեքին, շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։